Հարգելի իմ էջի հետևորդներ, քանի որ ես երեկ նշեցի, որ ջրում ընկած քույրերի կանխատեսումը արվել է, պատճառները կգտնեն թե չեն գտնի, ասել եմ այնտեղ, որ կգտնեն և շատ դժվար կգտնեն։ Այսպես մի հատ էլ ձեր աչքի առաջ հանում երկու քույրերի էներգիան։ Այնտեղ ավելի մանրամասն եմ խոսացել, կարող եք մտնել, լսել երկու քույրերի էներգիան, ջրում ընկած երկու քույրերի էներգիան։ Երկու քույրերի էներգիան, որոնք ջրում են։ Звезда կարտը դուրս եկավ, եթե նայում ենք, ջուրը Սիլա կարտը, խաչերը տեսնում եք, երկու քույրերի էներգիան, երկու քույրերի էներգիան և башня։ Ինչպես որ ասել է, երկու քույրերն էլ умеренность կարտը հաստատ ինձ ցույց է տալիս անցումային, այսպես, այդ նուրբ էներգիան, հա, կյանքի և մահվան այս անցումային էներգիան, և այստեղ հստակ ցույց է տալիս, որ башня разрушений, վայրկյանական։ Տեսնում ենք, չէ՞, վերևից ընկնողներին։ Կարանք մենք սուրբ մահվանն էլ հարցնենք երկու քույրերի էներգիան։ Երկու քույրերի էներգիան, ինչ էներգիաների մեջ են երկու քույրերը։ Երկու քույրերը ինչ էներգիաների մեջ են։ Շատ ավելի խոսուն էին հենց սուրբ մահվան կարտը։ Իրանց էներգիան։ Ժողովուրդ ջան, այստեղ չեմ ուզում ես բացահայտումը այստեղ անեմ, բայց այնտեղ որ նայեք, կտեսնեք, որ էմոցիա կարտն էլ դուրս եկավ, որ այդ երեխեն էմոցիաների մեջ ա եղել։ Ինքը ունեցել ա մի քանի, այսպես ասեմ, անքուն գիշերներ, մեծ երեխան, այնտեղ ասել եմ այդ մասին, և ասել եմ նաև, որ կգտնեն մեծ դժվարությամբ, բայց երեկ ես արդեն տվել եմ պրոգնոզը, որ, նու, կգտնեն, բայց ոչ այն ձևի, ինչ ձևի, որ մենք կուզենք, այսինքն, եթե մտածում եք, որ կարող է այդտեղ չլինեն կամ ինչ որ միտեղ բռնեն, այսպես դուրս գան և այլն, և այլն, չկա, իրանք չեն ունեցել այդ հնարավորությունը և մնում ա, որ երեխաներին կարողանան ուղղակի ջրից դուրս հանեն։ Ցավում եմ շատ, ինչ ասեմ, սկիբերանս էլ ոնց որ ասես չի բռնում, որ ինչ որ բան ասեմ, եթե անկեղծ։ Մանավանդ զգում եմ, հա, այդ ցավը, ինչը որ զգացել են այդ երեխաները։ Ես երեկ արել եմ կանխատեսում, երեխաները ջրում են, ընկել են ջուրը, ավելի շուտ այնտեղ մեծ երեխան ավելի շատ իր զգացմունքների պատճառով ոնց որ այդքան էլ այնպես չի, որ պատահական ա ընկել, բայց փոքր քույրը ոնց որ ուզեցել ա իրան օգնի։ Այդպես ա եղել, չնայած որ հակառակն էլ են ասում, ասում են, որ ընդհակառակը փոքրն ա ընկել, մեծն ա օգնում, բայց չգիտես օգնել ուզեցել, բայց չգիտես ինչի իմ կարտերը հակառակը ցույց տվեցին, ցույց տվեցին, որ մեծ երեխեն շատ ապրումային ա եղել։ Ավելի այտենց խորացված չեմ նայել, կանխատեսում այդպես 4-ից 5 րոպե ա տևել, չեմ խորացել շատ, բայց ամեն դեպքում ուզում եմ ասեմ, որ այդ երեխան արդեն ունեցել ա ինչ-որ հոգեկան ծանր վիճակ։ Մնում ա, որ պարզեն իրական պատճառները, ինչի համար է այդպես եղել, ոնց ա եղել։ Իրան ոչ ոք չի գցել, ասեմ իմացեք, ոչ ոք չի գողացել, չի տարել, պահել։ Շեփսը էս անգամ փառք Աստծո չխառնվեց, մնացինք մենք մեր հայերով։ Չգիտեմ էլ ուրիշները արել են կանխատեսում, թե չեն արել, չգիտեմ։ Հա, բացահայտումներ արել են մի 5 ժամանոց, թե չեն արել, չեմ կարող ասել, բայց ես ուզում եմ ասեմ, որ երեխան իրականում շատ ապրումային ա եղել։ Մի քանի օր այսպես կարծես ինքը կամ զգացել է, կամ որոշել է, որ այդպես ինչ-որ բան պետք է անի, բայց ցավոք սրտի մի քույրը իրականում նետվել է օգնելու համար ու ոչ կարողացել է օգնի, ոչ էլ կարողացել է ինքը այս վիճակից պրծնի։ Շատ բան չեմ ուզում ասեմ, որ հետաքրքիր է, հիշեցնեմ, տարո կանխատեսում հայերեն տառերով հավաքում եք, մտնում եք իմ Facebook-յան մեջ, ձեռի հետ այդպես կարող եք բաժանորդագրվել, որովհետև չգիտեմ ես իմ TikTok-յան էջը ինչքան ժամանակ կպահեմ, կպահեմ, թե չեմ պահի։ Այդպես։